Pierre Jorobourg. Հարա հավաքային հրետորաբանություն ավարտվեց։ Ես ուզում եմ ձեզ հետ պարզապես զրուցել։ Ես գիտեմ, ձեզանից շատերը ինձ պապի են ասում։ Դա ինձ համար ամենամեծ պատիվն է, և ես հպարտ եմ դրա համար։ Եվ հիմա ընդունեք պապու խոսքը։ Ես այսօր հանրահավաքի առջև չեմ ելույթ ունենում։ Ես ուզում եմ զրուցել ձեզանից յուրաքանչյուրի հետ։ Իմ խոսքը ընդունեք այդպես. Մենք ձեզ հետ միասին այսօր մեծ գործ ենք կերտում։ Գուցե այս երկրի, մեր հայրենիքի, մեր Սուրբ Հողի ճակատագիրն ենք լուծում։ Ես խնդրում եմ, որ բոլորդ հակվեք այս գիտակցությամբ։ Այստեղ հանդիսատես չկա։ Բոլորդ մասնակից եք այդ գործի։ Դա միաժամանակ մեր բոլորի համատեղ ընդհանուր գործն է, բայց նույն պահին նաև յուրաքանչյուրիս գործը։ Եթե այս ներդաշնակությունը չլինի, մեր գործը հաջողություն չի ունենա։ Մեր ուժը մեր ինքնավստահությունն է, մեր զսպվածությունը։ Հաղթում է զուսպը, հաղթում է ինքնավստահը և ոչ թե հախորնը կամ խելագարը։ Սա մեկ օրում լուծելիք խնդիր չէ, մեկ օրվա գործ չէ։ Երկար էլ չի տևելու։ Մի մտահոգվեք։ Կարճատև, բայց համակարգված, զուսպ, ինքնավստահ, այստեղ հաղթելու է կամքը։ Եվ ես դրանում չեմ կասկածում, որովհետև կա ժողովուրդ, կա այդ ժողովրդին ղեկավարող, առաջնորդող հզոր կազմակերպություն, որը իր այդ պատիվը վաստակել է 3 տարվա համառ պայքարի մակարման գնով։